Կաթնիկներ եմ պահում։ Բնական ուտի մաքուր եմ, որպեսզի եք ասում ոնց, առողջ լինելու համար։ Չէ՞ որ ես որոշել եմ ապրեմ 126, դուք էլ որոշեք, եթե ունեք հնարավորություն, եթե ունեք այգիներ, եթե ունեք սեփական տներ, շատ հեշտ է իրենց խնամելը, կարելի է ասել, թռչնամիսը չափից ավելի առողջարար է։ Այն և իջեցնում է խոլեստերինը, այն և օրգանիզմի կողմից շատ լավ է յուրացվում, և կարելի ասել, խնամք չեն պահանջում իրենք։ Յուրաքանչյուր շաբաթը մեկ, մի քիչ մեծանալուց հետո, սնունդ օրգանիզմի համար, առողջ սնունդ, և երեխաների, և եթե ուզում եք դիետա պահել, կարող եք օգտագործել։ Ընտիր է, ընտիր են իմ բադիկները։ Ինչ կասեք, իմ հրաշք ժողովուրդ։ Սպասում եմ ձեր մեկնաբանություններին, տարածեք, թող ամբողջ աշխարհը իմանա, որ ճիշտ ապրելակերպը հենց այս է, բնությունը, բերքը, բարիքը, մեր մրգերը, մեր բնության տված յուրահատուկ մրգերն ու սննդատեսակները։ Սիրում եմ ձեզ։